Սիրելի հեռուստադիտողներ, Գոյամարտ հեռուստասերիալի այսօրվա դրվագն իսկական հոգեբանական երկրաշարժ էր, որը վերջնականապես քանդեց բոլոր դիմակներն ու ջրի երես հանեց տարիներով թաքցված արյունոտ գաղտնիքները։ Այսօր մենք ականատես եղանք այն բանին, թե ինչպես է դաժան ճշմարտությունը փշրում մարդու կյանքը ընդամենը մի քանի վայրկյանում։ Փաստորեն Իննայի կանխազգացումն ու վերլուծությունն իդեալական ճշգրիտ էին։ Որքան էլ Հունան հրաժարվում էր հավատալ, Էռնան իսկապես իր կամքով, սեփական ոտքով էր գնացել Ավոյի մոտ։ Նրա հոգում կուտակվել էին բազմաթիվ ցավոտ հարցեր, որոնց պատասխանները նա պարտավոր էր ստանալ անձամբ Ավոյից, եւ նրանց դեմ առ դեմ հանդիպումը վերածվեց իսկական խոստովանության ժամի։ Ավոն առանց ավելորդ նախաբանների հարվածում է ամենացավոտ կետին ու բացահայտում այն գլխավոր առանցքը, որի շուրջ կառուցված է այս ողջ ողբերգությունը։ Նա ուղիղ նայում է Էռնայի աչքերին ու ասում, որ նրա պաշտելի հարազատ եղբայրը Հունանն է դաժանաբար սպանել իր եղբորը՝ Ռաֆոին։ Էռնայի համար սա աշխարհի վերջն էր։ Նրա դեմքի արտահայտությունն ակնթարթորեն փոխվում է։ Նա ապշում է սարսափից, չսպասելով նման ահռելի մեղադրանքի։ Ավոն բացատրում է, որ հենց դա է եղել Հունանի հանդեպ իր անհատակ ատելության եւ վրեժի միակ պատճառը։ Բայց սա դեռ ամենը չէր։ Ավոն հասցնում է երկրորդ, ոչ պակաս ջախջախիչ հարվածը։ Նա հայտնում է, որ Լեոն, Դավիթն ու Մանանը իր սպանված եղբոր հարազատ զավակներն են։ Այս պահին Էռնան ստանում է կրկնակի հոգեբանական շոկ։ Փազլը հավաքվում է նրա գլխում։ Նա սարսափով գիտակցում է, որ երկու արյունակից թշնամի ընտանիքները տարիներ առաջ բարեկամացել են հենց իր եւ Ավոյի կեղծ ամուսնության շնորհիվ, եւ որ այս սարսափելի ճակերտավոր ավանդույթը հիմա էլ շարունակում է նոր սերունդը։ Էռնան վերջապես հասկանում է ամենադառը ճշմարտությունը։ Ինքը երբեք չի եղել սիրված կին։ Ինքն ընդամենը կույր եւ հարմարավետ վրեժի գործիք է եղել Ավոյի ձեռքում։ Իսկ իր կործանված կյանքի գլխավոր մեղավորն իր հարազատ եղբայրն է։ Սակայն Ավոյի դաժանությունը սահմաններ չունի։ Ճշմարտության այս ծանր չափաբաժինը տալուց հետո նա իրագործում է իր նենգ պլանը։ Նա կանչում է շտապօգնություն եւ խեղճ Էռնային ներկայացնելով որպես հոգեկան հիվանդ, ստիպում է բժիշկներին ուժեղ հանգստացնող ներարկել նրան։ Դրանից հետո նա անգիտակից կնոջը տեղափոխում է նկուղ, վերջնականապես վերածելով նրան պատանդի։ Այս ընթացքում Ավոն հասցնում է նոր մարտավարություն մշակել։ Հանդիպելով Լեոյի եւ Դավիթի հետ, նա շատ արագ հասկանում է, որ այս տղաների վրա հույս դնելն անիմաստ է։ Նրանք ունեն իրենց սկզբունքները եւ նրանց ուղեղները լվանալ կամ ուղղորդել Հունանի դեմ պարզապես չի ստացվի։ Ուստի Ավոն խորամանկորեն անցնում է կատարում երրորդ օղակին՝ Մանանին։ Նա մոտենում է աղջկան, ներկայանում որպես հարազատ հորեղբայր եւ նրանք զարմանալիորեն արագ լեզու են գտնում։ Իրականում սա զարմանալի չէ, քանի որ նրանք երկուսն էլ իրենց բնավորությամբ, համառությամբ ու որոշակի էգոիզմով շատ նման են իրար։ Ավոն դառնում է Մանանի հովանավորն ու միակ աջակիցը, հատկապես հիմա, երբ աղջիկը եղբայրների կողմից վտարված է եւ գնալու տեղ չունի։ Իսկ մյուս ճամբարում Գրիշոն կորցրել է իրականության զգացումը։ Նա այնքան լուրջ է տրամադրված Մանանի դեմ, որ համարձակվում է կանգնել Հունանի առաջ եւ խոստովանել իր զգացմունքները։ Ավելին, Գրիշոն ասում է, որ ցանկանում է Մանանին բերել իրենց տուն, որպես իր կին։ Բնականաբար Հունանի արձագանքը խիստ բացասական ու պայթյունավտանգ էր, չէ՞ որ խոսքը իր իսկ կողմից սպանված թշնամու դստեր մասին է։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչ եք կարծում, ինչպես կօգտագործի Մանանն իր նորահայտ հորեղբոր Ավոյի աջակցությունը։ Կդառնա արդյոք նա Ավոյի նոր զենքը Հունանի դեմ պայքարում։ Իսկ ինչ քայլերի կդիմի Գրիշոն, արդյոք նա դեմ կգնա իր ընտանիքին հանուն Մանանի։ Անպայման կիսվեք ձեր վարկածներով եւ կանխատեսումներով մեկնաբանություններում։ Մենք անհամբեր սպասում ենք ձեր յուրաքանչյուր կարծիքին։ Շնորհակալություն դիտելու համար։